Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Ma et krakosneri, vor duki me espesneri, kastu me, dran ke espes mashtakan krakosneri entrambanutsyan mecha, vor vochin shias. Erek el yes asetsi, vor nakhord orva krakosneri, eli krakosneri in yev vochin shchasogh. Իհարկե մենք մտահոգված ենք ցանկացած կրակոցով։ Երեք էլ Սև լճի հատվածում եղել են կրակոցներ։ Նույնիսկ կարող եմ ասել, քանի կրակոց է եղել, բայց թիվ չեմ ասի, որովհետև դա կսկսի շահարկվել, նստած հաշվում են քանիսը կրակին։ Կրակոցը վատ բան է, բայց եթե չենք պատասխանում, նշանակում է այդքան մեծ վտանգ չենք տեսել դրա ուղղությամբ։ Սև լճի հատվածն եմ ասում, այնտեղ տներ չկան։ Գյուղերի ուղղությամբ արձանագրված չեն կրակոցի փաստը։ Դուք կրակոցը կարող ա՞ր լսում։ Դա ձեր ընկալումն է։ Մենք չենք ուզում վախենանք, կամ վախեցած Երևանք։ Պարոն Քոչարյանի ձեզին ասում է, եթե նույն ինտենսիվությամբ կառավարական համարակ, հա՞ իրար, հավատքապես դուք։ Մի խանգարեք։ Անդիմությունն ասում է, եթե նույն ինտենսիվությամբ Անդիմության օ։ Արտուր Խաչատրյան օրինակ, եթե նույն ինտենսիվությամբ կառավարական համարանոցների ձեր տների վրա կրակեին, արդյոք դուք նույն չափ հանգստություն կունենաք։ Ես կարծում եմ, որ ոչ միտեղ չի կրակեն, ոչ ամրոցների վրա, ոչ մեր բնակավայրի ուղղությամբ, եւ անհանգստությունները պետքա փարատել ոչ թե ամպագորգոր հայտարություններով, այլ կատարվելիք եւ կատարվող աշխատանքներով։ Պարոն Քոչարյանի դու հանդես։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Իզաբելա, հիմա դու ես հարցնալի, թե ձեր գործընկերը։ Այս չդադարող կրակոցները, որոնք քանի օրեր շարունակվում, ի՞նչ նպատակ են հետապնդում։ Անդիմությունից օրինակ պարոն Ռուստամյանը ասաց, որ հնարավոր է, որ լայնամասշտաբ պատերազմի վերածվի։ Պարոն Ռուստամյանը ասաց, ամեն ինչ հնարավոր է, բայց այս կրակոցները դեռ չեն տալի այդպիսի գնահատական տալու որևէ տրամաբանություն, չկա այդպիսի բան։ Եթե լայնամասշտաբի ինչ-որ բան լինի, մենք պետք է ամեն օր անենք ամեն ինչ, նախ չլինի այդպիսի զարգացումներ, լինելու դեպքում էլ այսօր այն ինչ որ պետք է անենք, պետք է չթողենք վաղվա օրվան, որպեսզի կարողանանք դիմակայենք նման ցանկությունների նկատմամբ։ Ասեմ, գլխավոր շտաբն է առաջարկել, որպեսզի ես մի քիչ խառնել եկել եմ։ Որպեսզի տավուշը հաճախ ավարտեմ, որ հասկանալի լինի։ Ես հիմա բացատրեմ, որտեղ ճեպազրույցների միջոցով նման, ասենք, հերթականությամբ ճիշտ բաները շարել, ինքը դժվար է։ Ասեմ, որ բնականաբար այդպիսի խնդիրները քննարկում են հանձնաժողովում եւ հանձնաժողովի կազմ, այո, համանազատման, իսկ գլխավոր շտաբի, ես ուզում եմ երևի ասեի, որ գլխավոր շտաբի կարծիքը պետք է լինի առաջնային նման աշխատանքների կազմակերպման մասին։ Ես կարծում եմ, որ առանց զինված ուժերի բնականաբար գլխավոր շտաբի կարծիքի աշխատանքների էֆեկտիվ կազմակերպումը կլինի անհնար։ Իսկ ո՞նց է եղել որոշումը, որ սկսվի հենց այդ դեպքում Պարոն Քոչարյան։ Նիկոլ Քոչարյան, գլխավոր շտաբի մասը հասկացանք, չէ՞։ Այսինքն հանձնաժողովը իր աշխատանքները կատարում է, բնականաբար այդ աշխատանքների ճիշտ կազմակերպման համար պետք է ունենալ տարբեր գերատեսչությունների փորձագիտական եզրակացություններ, իսկ գլխավոր շտաբի եզրակացությունը պետք է լինի ամենակարևորներից։ Ես չեմ կարող ասել։ Նիկոլ, ես համոզված եմ, որ առանց դրա հնարավոր չի աշխատանքներ անել։ Իսկ նպատակահարմարով եք դա տալու։ Քաշյանը հանդիպեց ոսկեբարձիներին, խոստացավ 10 օրից նորից վերադառնալ, բայց արդեն այդ ժամանակ անցել է։ Քանի օր անցել։ Մոտ 15 օր։ Ես կարծում եմ, եթե վարչապետը խոստացել է, անպայման այդ խոստումը ի կատարկացի, հաշվի առնելով նաև վարչապետի զբաղվածությունը, հանդիպումների խիտ բանը, հա, ճանաբերնված լինելը։ Հիմա 10 օր չի, 15 օր է, բայց այդ հանդիպումը անպայման կլինի։ Պարոն Քոչարյան, եթե վարչապետը խոստացել է, չի կարող չլինի։ Պարոն Քոչարյան, իսկ ով է նպատակահարմար։ Մեր գիրքան այսօր գալու ազգային ժողովը։ Իսկ ով է նպատակահարմար գտել, որպիսի ճամանազատումը սկսվի հենց Տավուշի հատվածից։ Դրա համար հանձնաժողով կա, դրա համար այսօր ժամը սկսենք լսում ունենք եւ արտաքին գործերի նախարարը եւ մեր գիրքան Իլենուրյանը ասաց, կարծում եմ դուք հնարավորություն կունենաք այդ հարցը տակ փոխվարշավ։ Բայց փակ չի լինելու։ Միստնա փակ լինելու, բայց ոչ Տիգրան Աբրամյանը ուրիշ բացատրություն։ Ես խնդրում եմ Տիգրան Աբրամյանին, ես տարի ու կես չեմ տեսել։ Հոգեբանորին բնակցել։
Tigran Abrahamyan-ը լավ կլինի հոգեբանորեն պատրաստելու համար, գա հանձնաժողովի աշխատանքներ մասնակցել։ Եվ խնդրում եմ Տիգրան Աբրահամյանից էլ ինձ հարցեր չտաք։ Ես վաղուց փնտրում եմ, իրեն չեմ գտնում։ Պարոն Քոչյան, ասացիք, եթե Նիկոլ Փաշինյանը խոստացել է պարտադիր խոսումը կկատարի, բայց միասին կգնանք, հանգիստ եղեք։ Նիկոլ Փաշինյան, հատկապես ձեր հետ, հատկապես ձեր հետ։ Պարոն Քոչյան, ասացիք, եթե Նիկոլ Փաշինյանը խոստացել է պարտադիր խոսումը կկատարի, բայց Նիկոլ Փաշինյան նախընտրական խոսում է Նիկոլ Փաշինյան նախընտրական քարոզարշավին Արմավիրի մարզում, եթե չեմ սխալվում, եւ խոսում էր այդ 4 գյուղերի հետ կապված ընդդիմության թեզերներ այդ ժամանակ շրջանառում, ասեց ընդդիմությունն ասում է, որ հեսա բարխուդարլուն տալու ենք, վաղանի սայրումը տալու ենք եւ այլն, մենք ձերքներս կկտրենք, դրանք չենք տա։ Հիմա ինչու է տալիս եւ ինչու կամ հակառակը չի ասում, ձերքերը չի կտրի։ Այ հիմա դուք խառնակությամբ եք զբաված, առավոտ թերթի թղթակից հրիպսի մեջ է բեջյան։ Դուք հիմա մի խառնակցություն արեք, ձեր հարցին ես չեմ պատասխանի, որտեղ ես չեմ ուզում, որևէ մեկի ձերքը կտրվի մեկ։ Մենք էլ չենք ուզում։ Դե ուրեմն առողջապահության նախարարը կգնաք ձեր հարցերը կճշտեք։ Պարոն Քոչյան, իսկ այն ռիսկերը հարկավոր է, եթե պարոն Քոչյան։ Իմ աշխատանքով, ի տարբերություն ձեզ։ Դուք վատ աշխատանք եք տանում։ Դուք շատ վատ աշխատանք եք հիմա կատարում։ Պարոն Քոչյան, այն ռիսկերը արդյոք հաշվարկ կա 4 գյուղերը հանձնելու։ Դուք էլ հարց չտաք ինձ։ 4 գյուղերը հանձնելու դեպքում թե ինչ կունենա, քանի որ այնտեղ միջ պետական ճանապարհ է դեպի Վրաստան գնացող։ Նաև ինչ դիրքային փոփոխություններ են ենթադրում, այսինքն մեր զինված ուժերը պետք է դարձվեն թե ինչ են։ Դուք հիմա ուզում եք, որպեսզի զինված ուժերի փակ պլանավորումները ձեզ ներկայացնեն, դա ո՞նց եք պատկերացնում, տրամաբանականը։ Իհարկե ոչ, թողեք ամեն ինչ իր հերթականությամբ գնա, խոսքը գնում է պետական սահմանի արձանագրման գաղափարի շուրջ գնացող քննարկումները, ինչ ընթացք ունենա, ամեն ինչ միտված է լինելու խաղաղության օրակարգին։ Հիմա դուք ասեք, խաղաղություն վախեցած, ոչ, խաղաղություն պատրաստված։ Իսկ դրա համար զինված ուժերը ունի իր ծրագրով նախատեսված գործառույթները, որ իրականացնում է։ Հիմա ուզեք թե չուզեք, մեկա մեր ասացին դուք չեք հավատալու, ձեզանից շատերը, բայց գոնե հավատացիք Ադրբեջանի ներկայացրած ուրեմն պատկերները մեր դիրքային կատարված աշխատանքների գահավորումների։ Տիգրան Աբրահամյանը հաճախ է լինում այդտեղ։ Կրակոցներով խաղաղություն լինում է, այսինքն ժողովուրդը կրակոցներ պետք է չլինեն։ Իսկ գուցե, բայց կրակոցները արդեն 30 տարի մեզ ուղեկցում են։ Եվ ելեն ուղեկցելու, մի վախեք այդ։ Ուրիշ բան, որ կրակոցները պետքա թույլ չտալ, որպեսզի այդ տրամաբանությունը մշտապես գործի։ Կրակոցները պետքա վերջ-վերջու կանգնեն։ Իսկ դրան հասնելու համար մենք երկար ճանապարհ պետք է անցնենք, որովհետև այս ճշնամանքը շատ տարիների արդյունք է, չէ՞։ Այս ճշնամանքը հաղթարել այդպես հեշտ չի լինելու։ Դրանք շատ, որովհետև խաղության հասնելը շատ ավելի բարդ է, քան ստե պատերազմ անելը։ Իսկ հնարավոր է։ Իսկ շատ դեպքերում պատերազմ անում են խաղության հասնելու համար։ Իսկ կհասնենք խաղաղություն։ Դուք էլի շարունակում եք։ Ես իսկ ուր պետք է փախնենք։ Վերջինը բոլոր պատերազմները մի օր վերջանում են։ Մարդիկ մեկա ձգտելու են խաղության։ Խաղության հասնելու համար պետք է մենք ամեն օր մեր զինված ուժերի կարողությունները ավելացնենք։ Պաշտպանական բնակավար։ Ես ինձ ալիքին պետք է պատասխանեմ։ Ինչու այդ ճրագոցները սկսած ինտենսիվացան։ Չէ, ինտենսիվ չի։ Ամեն դեպքում այդ բառը հիմա դուք սխալ կիր առաջի։ Բայց Բրյուսելյան վերական կայուններ հանդիպումներ ամեն դեպքում սկսել են ավելի ակտիվ լինել։ Հիմա ճրագոցները, եթե մենք նկարագրենք որպես ինտենսիվացված ճրագոցներ, հիմա ձեզ լսողները կասեն, ահա, ուրեմն վաղը պատերազմ է լինելու։ Այս կրակոցների ինտենսիվացում ես քիչ առաջ, որպեսզի ձեր հարցերին կարողանամ ճիշտ պատասխանեմ, նկատեցիք, ես որոշ բաներ ճշտեցի, այսինքն այն կառույցների միջոցով, որոնք արձանագրում են ամեն մի կրակոցը։ Ես կարող եմ նույնիսկ ասեմ, քանի կրակոց եղել է։ Բայց տները։ Բայց ես այդ թիվը չեմ ասի, որով շատ փոքր թվեր։ Տները 5 քնչական կոմիտե։ Ես երեկ պատասխանել եմ այդ մասին, այո։ 1 ավտոտնակ։ Այո, քնչական կոմիտեն պետք է արձանագրի այդ բոլոր վնասվածները, որ քրեական գործեր պետք է հարուցվեն ամեն մի կրակոցի եւ կատարված կրակոցի արդյունքում վնասների մասին։ Տիրախավորված բնակերի տներին են տիրախավորում ադրբեջանցիները։ Կրակում են, գնդակը աչքեր չունի, ինքը գնում է։ Ինչ ընկավ դեմը, բայց մարդկային փառկասու կյանքերի չի առնչվում։